28 Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի հուլիսի 19-ի համար 893 լ որոշման մեջ լրացումներ եւ փոփոխություն կատարելու մասին հարցը։ Զեկուցող Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 28-րդ հարցով զեկուցվում է 2018 թվականի հուլիսի 19-ի թիվ 893 որոշման մեջ փոփոխություն կատարելու վերաբերյալ նախարարության առաջարկը, ինչը պայմանավորված է հետևյալով. Նախ այս որոշումը գյուղատնտեսության ոլորտում կառավարության աջակցության լիզինգի ծրագրերից մեկին է վերաբերում, որով մենք անցյալում սահմանել ենք, որ կարող է ֆինանսավորվել նաև սպանդանոցների, մոդուլային սպանդանոցների, որոնք անշարժ սպանդանոցներ են, բայց հավաքվում են մոդուլային եղանակով, և շարժական սպանդանոցների ֆինանսավորումը։ Պարոն վարչապետ, մենք այս ժամանակահատվածում Սննդի անվտանգության տեսչական մարմնի հետ շարունակական մոնիտորինգ ենք իրականացնում, թե որքանով հասանելի են Հանրապետության տարածքում առկա սպանդանոցները, որովհետև ծառայությունների հասանելիությունը մշտապես եղել է մեզ համար ամենակարևոր գործոնը, և մենք որոշակի ժամանակահատվածում ելնելով այդ դինամիկայից քարտեզագրել ենք, թե համայնքներում ինչպես պետք է տեղակայված լինեն այդ սպանդանոցները, որպեսզի յուրաքանչյուր շահառու համայնքից դրա հեռավորությունը լինի տրամաբանական խելամիտ սահմաններում։ Որպես այդպիսի չափորոշիչ մենք ընտրել ենք մոտավորապես 30 կիլոմետր հեռավորությունը, որովհետև բոլոր սպանդանոց շահագործող կազմակերպությունները հավաստիացրել են, որ այդ հեռավորության վրա, եթե անգամ ոչ թե գյուղատնտեսական միավոր ֆերմերային տնտեսությունն է որոշում կենդանին սպանդի ենթարկելու նպատակով տեղափոխել դեպի սպանդանոց, այլ դիմում է սպանդանոցին, որ նա գա կենդանին տեղափոխի և սպանդի ենթարկի, ապա իրենք է ծառայությունը մատուցում են անվճար տեղափոխման։ Այս տրամաբանությամբ մենք հաշվի առնելով, թե այս պահին շահագործվող արդեն ծառայություն մատուցող, որոնք թվով 23 են, և ներկայում կառուցման մեջ գտնվող և առաջիկայում որ շահագործման հանձնվեն և կունենան արդեն ծառայություններ մատուցելու հնարավորություն, բնակչությանը դրանք թվով 36 են, եթե մենք հանում ենք այս 23 և 36 սպանդանոցները, պարզվում է, որ այնուամենայնիվ Հանրապետության որոշակի մարզերում կլինեն համայնքներ, որոնք որ բավականաչափ մոտ չեն գտնվում ծառայություն մատուցող այդ սպանդանոցներին։ Այդ քարտեզը ես հիմա կուզեմ հնչեցնել, որովհետև դա շատ կարևոր է, որ մենք գիտենանք, թե որ համայնքներին է վերաբերելու մեր առաջարկը, իսկ մեր առաջարկի բովանդակությունը հետևյալն է. այնտեղ, որտեղ դեռևս չկան հասանելի սպանդանոցներ, եթե տվյալ համայնքում սպանդանոց շահագործող մեկը, կամ եթե այդպիսի մարզում, կամ եթե այդ մարզում դեռևս չկա այդպիսի ցանկություն հայտնող, ապա սահմանակից մարզում մեկը որոշում է սպանդանոց կառուցել այդ համայնքներից որևէ մեկում, ապա մենք լիզինգի համար պահանջվող 20% կանխավճարի 15%-ային կետը, բայց ոչ ավել քան 4.800.000 դրամ դրամաշնոր ենք հատկացնում, սուբսիդիա ենք հատկացնում։ Ինչի ենք սահմանել նախապատվության իրավունքը տվյալ մարզում շահագործող սպանդանոցների համար, որովհետև լինելով բիզնես որոշում, նա արդեն որոշում է կայացրել, որ հարևան համայնքներից որևէ մեկում իր ծախսերով կառուցում է սպանդանոցը, և եթե իրենից մոտ հեռավորության վրա գտնվում է ևս մեկը, որ կառուցում է նման սպանդանոց, բայց պետության ֆինանսական աջակցությամբ, երկրորդը կարող է համեմատական առավելություն ստանալ իր նկատմամբ։ Դրա համար արդարությունը պահպանելու համար առաջարկել ենք, որ այդ նախապատվության իրավունքը ունենա տվյալ մարզում հարակից համայնքներում սպանդանոց շահագործելու իրավունք ստացած մեկը։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը այստեղ կա, քանի որ նա արդեն այդ բիզնես որոշումը կայացրել է և գիտի, թե դա ինչ գործունեություն է ենթադրում, հավանականությունը, որ ինքը կկառուցի և որակյալ ծառայություններ կմատուցի, շատ ավելի բարձր է, քան այդ բիզնեսում նոր հայտնված որևէ մեկը։ Սրանք են հիմնական ելակետերն են եղել, որոնք մենք հաշվի ենք առել այս որոշումը կառավարությանն առաջարկելուց առաջ։ Հիմա, երբ որ մենք այդ քարտեզով անցնում ենք, դրանք ինչպես նշեցի, բացի այդ 23 և 36, որոնք որ ընդհանուր 59 են, դրանցից բացի կպահանջվեն ևս 14 կետեր, որտեղ սպանդանոցների առկայությունից հետո մենք կարող ենք արդեն ասել, որ բոլոր համայնքներից ոչ ավել քան 30 կիլոմետր հասանելիությամբ կան շահագործվող ծառայություն մատուցող սպանդանոցներ։ Սյունիքում այդպիսի կետերը 3 են, որոնք որ մեր առաջարկությամբ, ես հիմա այդ 14 կետերը կամ աշխարհագրությունը կթվարկեմ, թե որտեղ են լինելու
Այն վայրերը, որտեղ տեղակայվող սպանդանոցները կստանան պետական ֆինանսական աջակցություն 4.800.000 դրամ սահմաններում, դրամաշնորհի եղանակով, Սյունիքում դա առաջին կետը Գորհայք, Ծղուկ, Սառնակունք կամ Սպանդարյան համայնքների տարածքներն են։ Մենք կամով ենք ասել, որովհետև այդ համայնքներից որում էլ եթե տեղակայվի, ապա հասանելիությունը մոտավորապես նույն խելամտության սահմաններում կլինի բոլոր հարևան համայնքների համար։ Երկրորդ կետը Ծավ, Նորհանդ, Սրաշեն կամ Շիշկերտ համայնքներն են, եւ երրորդ կետը Սյունիքում դա Մեղրի համայնքն է։ Այսինքն այս երեք ուղղություններից որևէ մեկով եթե դիմեն, ապա մենք ֆինանսական աջակցություն կտրամադրենք։ Գեղարքունիքում կա այդպիսի մեկ ուղղություն, դա Ծափաթաղ, Ջիլ եւ Փամբակ համայնքների տարածքներն են, վարչական։ Արարատում կա երկու ուղղություն, առաջինը Դվին, վերին Դվին, Նորաշեն եւ Վերին Արտաշատ ուղղություններն են, եւ երկրորդը Ուրցածոր, Վեդի, Շափաղ կամ Լանջանիստ համայնքների տարածքները։ Շիրակում ունենք այդպիսի 4 կետ։ Առաջինը Արթիկ, Փանիկ, Մեծ Մանթաշ եւ Նոր Կյանք համայնքների վարչական տարածքներն են, երկրորդը Ախորյան, Արևիկ, Կառնուտ կամ Ազատան, երրորդը Ամասիա, Բանդիվան, Արեգնադեմ եւ չորրորդը Աշոցք, Սիզավետ կամ Բավրա վարչական համայնքների տարածքները։ Լոռիում ունենք 2 կետ՝ Յուլակարակ, Վարդաբլուր, Գարգար կամ Կուրթան համայնքների վարչական տարածքը։ Երկրորդ ուղությունը Վահագնի, Վահագնաձոր, Եղեգնուտ կամ Զուրագետ համայնքների վարչական տարածքը, եւ Արագածոտնում ունենք եւս 2 ուղություն՝ Ծաղկահովիտ, Վարդաբլուր, Սադունց կամ Կանյաշիր համայնքների վարչական տարածքը, եւ երկրորդ ուղությունը Թալին, Աշնակ, Կատնախպյուր կամ Մաստարա։ Այսինքն թվարկված այս 14 ուղություններից նախատեսվում է, որ մենք պետք է հայտերը ստանանք էլեկտրոնային եղանակով։ Մեկ խնդրանք, որ մենք այս որոշումը քվեարկենք հիմա իմ կողմից առաջարկող մեկ փոփոխությամբ, մենք այստեղ պարոն վարչապետ առաջարկել էինք, որ ով առաջինը դիմի եւ իրեն ասենք դրական պատասխան, նա լինի այդ իրավունք ունեցողը, բայց ես կարծում եմ եւ երկրորդ պայմանն էինք դրել, ասել ենք, եթե միաժամանակ երկուսն են դիմում եւ այդ երկուսի դիմումի դեպքում մեկը իր համաֆինանսավորման այդ 15%-ի պահանջ ներկայացնում են առավելագույն 4.800.000 դրամը, որը սահմանված է որպես վերին շեմ, իսկ մյուսը 4.500.000 դրամ, ապա նախապատվություն կտրվեր այդ ավելի ցածր 4.500.000 դրամ պահանջողի գնային առաջարկին, ծրագրային։ Ես կարծում եմ, որպեսզի այնպես չստացվի, որ մարդկանց մոտ անորոշություն մնա, թե այդ ով էր առաջինը դիմում մուտք արել նախարարություն, մենք առաջարկում եմ այսպես քվեարկենք, որ տանք 7 աշխատանքային օր, մինչև հաջորդ շաբաթվա վերջին ուրբաթ օրը, այդպես արձանագրենք, այդ ընթացքում հավաքենք բոլոր դիմումները, եւ եթե նույն սկզբունքներով, ինչպես որ թվարկված է, եթե մեկը տվել է այդ, այսինքն շահագործող է, գտնվում է այդ մարզում, ունի նախապատվության իրավունք, ստանում է իր 4.800.000 դրամի սահմաններում աջակցություն, եթե այդ մարզում չէ, ապա հարակից մարզում է, երկրորդ առաջնահերթությունը դրանն է, եթե այդ մարզից չի, հարակից մարզից չի, եւ տվել է գնային առաջարկ, որը 4.800.000 դրամից ամենանվազագույնն է, ապա ստանում է երրորդ առավելությունը իր շահագործման իրավունքը ստանալու համար։ Միայն այս փոփոխությամբ խնդրում եմ քվեարկել, եւ հույս ունեմ, որ այս աջակցությամբ մենք նորից կարագացնենք այն վայրերում սպանդանոցների հասանելիությունը, որոնք որ դեռևս բավականաչափ հասանելի ծառայություններ չեն ապահովում։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմներում է քվեարկության։ Միշտ քվեարկությունը ասեմ, որ եկեք արձանագրենք, որ այս ճանապարհին այլընտրանք ուղղակի չկա, չի կարող լինել, առավել ևս այսօրվա համաճարակային վիճակի եւ բոլոր կանխատեսումներով առաջկա ժամանակաշրջանում համաճարակներ լինելու են մարտահրավերներ, եւ մենք ասֆալտների վրա մորթվող, վաճառվող, գնվող մսի եւ ընդհանրապես սննդամթերքի պատմությանը պետքա վերջ դնենք օր առաջ։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում